Հին խալի, սիրունա չէ ժողովուրդ։ Ժիրայր ջան, որտեղ ես։ Էս էլ բակը իմ տան, հա ջան, ընդեղ հով ա խոհանոցում, հա դե լավ ա։ Գնանք բակը ցույց տամ, այս կողմով պատտվի, այս կողմով այսենց մի հատ էս հրաշքը երևում ա։ Էս էլ իմ տան բակը։ Ժողովուրդ, բայց էս իմ տունը չի։ Կոչվում ա էս հյուրանոցի անունը իմ տունը։ Ուղղակի ես մի պահ սենց որոշեցի լավ զգամ, որ ես իմ տունն ա։ Դե դուք հասկացաք։ Ես փնտրում էի եւ հիմա ես տեսել եմ, գտել եմ իմ հրաշք Ժիրայրին, իմ կյանքին։ Պրիվետ Ժիրջան։ Ես ինչ հրաշք եկավ իմ տուն։ Ահա, հրեշտակի չա, սպիտակ ծորերով։ Սպիտակ, իմանայի ես սպիտակ ակնի։ Ուրեմն Ժիրայրին բոլորը գիտեն, չկա տենց մարդ, որ չգիտի Ժիրայր Արմանյանին։ Ժիրայրը այն հրաշք մարդն է, ով ստեղծեց Դոլմաման եւ փրկեց Դոլմամայի շենքը։ Հա, ես չգիտեմ, քեզ ինչ որ մի բան, մի շնորհակալություն գոնե, ինչ որ մի տեղից Ես ինձ եմ շնորհակալ, որովհետեւ այդքան տարի հաղթեցինք, այդքան տարի պայքարեցինք, հաղթեցինք մերնա, քաղաքիննա։ Ճիշտ ասած մայրիկ տա գտել այդ շենքը ինձ համար։ Որ նոր է եկել մայրիկ տա գտել այդ շենքը։ Մեր ասել ժիրիկ մի հատ տեղ է բան են ծախում, կարող է ուզենաս։ Պատմությունը, ուրեմն Ժիրայր Ավանյանը 70 թվականին գնաց Միացյալ Նահանգներ եւ եկավ այն տարիներին 94 թվականին, երբ որ մենք այստեղ կրուշկայով էինք լողանում եւ պարզապես սիրահարվեց հենց այդ պահի վրա, հենց այդ կրուշկայով լողանալու։ Մինչեւ այսօր կրուշկայով լողանում։ Լավ էլի։ Ու սիրահարվեց Հայաստանի վրա, հենց պատկերացնեք այդ վիճակում, այդ տարիներին մարդիկ հակառակը փախնում էին, Ժիրայրը վերադարձավ Նյու Յորքից Հայաստան, իսկ որտեղից ենք մենք ծանոթ, մամայի ու պապայի մտերիմ ընկերներ, 17 տարեկաներ, գնացին Միացյալ Նահանգներ, բայց մաման ու պապան այնքան էին ինձ պատմում, Ժիրիկը, եւ մի օր 94 թվականին դուրը մեր զանգում են, ես նայում եմ Գլազոկը ոնց է հայերեն, Գլազոկից Ես նայում եմ Գլազոկից ու գոռում եմ մամա, պապա, Ժիրիկն ա եկել, այնքան են պատմել, որ ես իրան արդեն պատկերացրել եմ ու ես իրան ճանաչել եմ։ Հետո որ դուրը բացեցի, ես կարծեցի, որ մամա պես, որովհետև դե այդ տարիքում էր մաման, երբ որ ես գնացել եմ։ Դե հասկացաք, իմ տունը հյուրանոցային համալիր է, նոր է ստեղծվել եւ այսօր դուք պատկերացնեք Ժիրիկը մեզ համար ինչ ա սարքելու, ինչ էլ սարքի հրաշք ա լինել։ Հենց այսօրվա թեման էլ որ որոշել եմ սյուրպրիզ լինի, շատ պարզ սյուրպրիզ, այդ այն սկիզբն է, ոնց մտածեցի իմ առաջի բլյուդան, տոլման։ Մենք տոլման ուտում ենք տանը, բայց մտածեցի ոնց անեմ, որ ինքը դառնա ռեստորանային։ Այսինքն դանակ պատրաքաղի պետքություն լինի։ Ասացի ուրեմն ես պետք է մի քիչ իրան ամրացնեմ, որ ասենց հեշտ չկտրվի։ Որոշեցի ստեյքի միս օգտագործեմ։ Օգտագործում եմ Ինչու բաներ ենք բացահայտում։ մեջքի ֆիլե։ Ես Տոլմամայի տոլման ենք պատրաստելու։ Ես դա մանել։ Այն տոլման, որի համար արտասահմանից գալիս են որ ուտեն։ Կնկս ասում է այդ նեչևը ձելից, բանը գոր չունեն գալիս են ուտել։ Իմ սիրելի դերասաններից եղել է։ Դե մամա տալենդելոնի վրա սիրահարված է։ Դու է։ Մաման է։ Հա մամա։ Ես մաման նույն ճաշակ ունենք, Ալենդելոնն է եղել։ Ալենդելոնի վրա է, Ժերար Դեպարդյեն է եղել, Մայքլ Քեյնն է եղել դերասաններից, Ջինա Լոլոբրիջիտն է եղել։ Բայց ինձ որ սովորական ժողովուրդը կարա չէ համոզել։ Նույն թանկ չի, բան չի։ Այդ ռեպուտացիան մենք ձեռք ենք բերել նրա հաշվին, որ 98 թվականին ռեստորան գնալու, ռեստորանում պահվածք ունենալու կուլտուրան մեր մեջ դեռ չկար։ Մենք սիրում ենք տղաներով գնանք միտեղ, լավ ուտենք, խմենք, ուզում էի դրանից ազատվել, ուզում էի այդ ոճից դուրս գալ, խմողների համար խմիչքը սարքեցի անտանելի բարձր գնով, որ չգան խմեն։ Գնալով լավ մարդիկ են գալի, գնալով ավելի լավ, հիմա ջահելացել է, մի հատ նոր սերունդ ա եկել, 20-ից 25 տարեկան երեխաներ Գուրմաններն են էլի, սիրում են համով ուտել։ Ժիր, ինչ անեն, գնանք, սկսենք, հավես ունես։ Գնանք Կողտյան, տեսար, դու Կողտյան տեսնես։ Չէ, դեռ չենք մտել։ Գնացինք։ Հետո ինչն ա, որ դու ստեղ քեզ տանն ես զգում, իսկապես քեզ տանն ես զգում։ Հենց իսկականից այտենց է, անցյալ օգոստոսին, երբ որ ես տունը հասավ, ինչ որ մի տեսք ընդունեց, ինքը ասաց ես չեմ ուզում մենակ քո տունը լինեմ, ուզում եմ ուրիշ բան լինեմ, հա, ուզում եմ հյուրընկալնեմ,
Կան քո մոտ, լիքը մարդ կա, անգամ անծանոթ մարդիկ կան։ Ահա, բարև ձեզ, ո՞նց եք։ Պրիվետ, Այստեղ ժողովուրդ ես ջան։ գլխարկակն եմ, որտեղ այստեղ խոհանոց է։ Ստուդիա չի, խոհանոց։ Հա, բայց ես պետք է գնամ փոխվեմ։ Հա, բայց չեմ ասես կարող կարամ աշխատել։ աշխատեմ ես գլխարկում։ Ես ես գլխարկով եմ Ոչ շոտ մեծ է այս մասը։ Մենք ձեզ չենք խանգարի, չէ։ Դե այնքան հյուր եկավ չեք պատկերացնում։ Քանի ժիրայրը փոխվում էր։ Ես օժիտս եմ բերել։ Իսկ պետք չի։ Всё։ Հա, ինչ եմ անում։ Ինչ ես անում, դու ես Դու անում ես քո գործը։ Ես անում եմ Ես կողքից քեզ նվեր ունեմ։ Ես անում եմ քեզ համար դիսերտ։ Համով մի հատ նորություն ես եմ հնարել քո ճաշակով ու տոլմամայի համար։ ու դոլմամայի համար։ Կարամ օգտագործեմ անունը լիկա դեսերտ։ Չէ, լակի չէ, դեսերտ։ դոլմամայի քաղցր դոլմա։ Դե չստացվի տոլմա լիկա։ Դու չասեն լիկա տոլմա։ Դե որ ես կանտարի ինձ տոլման ժիրային ասում ինչ անեմ։ Լավ էլի։ Դե լավ, դե մենք սկսենք։ Ինձ պետք է, երեխեք, ուրա մեր մեջքի ֆիլեն։ Դե բացատրեցի ինչի համար եմ սենց արել, բայց հիմա նկարագրածս փորձեմ ցույց տալ։ Սա մեջքի ֆիլե է, որովհետև ես ուզում եմ իրան բարակ շերտերով կտրտեմ, ես իրան դնում եմ սառցարան, որպեսզի ինքը դառնա այնքան պին, որ ես կարողանամ ուղիղ կտրել, թե չէ փափուկ միսը չես կարողանում ուղիղ կտրել։ Հանում ենք միսը, մեջքի ֆիլեն գիտեք, որ նա է տեն ամենահամով կտորն է, որը մյուս ծայրը սրա, մյուս կողմը, սրա մեջքի փոքրիկ ֆիլեն է, որը կոչվում է ֆիլե մինյոն, որպեսզի ծայրը ուղիղ լինի, մենք այս կտորը դնում ենք մի կողմ, սա կաղանք, կօգտագործենք, ոչ մի վնաս չկա։ Սրանից մոտավորապես 3-ից 4 մմ հաստությամբ շերտեր ենք կտրտում։ Բոլորը չեն էլի ժիր, որ իրանց գաղտնիքը, իրանց ստեղծած գաղտնիքը, այսինքն կբացեն։ Հա, բայց ես գաղտնիք չեմ ստեղծել, ես մտածել եմ էսի ուտելիքա, որը պետք է մտնի մեր խոհանոց, հայաստանյան խոհանոց, եւ եթե դու լավ հյուրասիրություն ես ուզում անել, բացի որ համով ես ուզում անել, համ էլ ներկայացական ես ուզում անել, պետք է մի քիչ էլ ուրիշ բաներ անես։ Բայց ես քեզ մի բան ասեմ, ես օրինակ որ դոլմա էի ուտում, միշտ ասում եմ Ես ինչ է էլի մեջը, ինչ է մեջը, այն որ դե ես ընդհանրապես ինչ ուտում եմ, ռեցեպտը սենց արդեն պատկերացնում եմ, բայց ես տոլման ուտում եմ ու չեմ հասկանում, ինչն է լավ, շատ ամով է, ինչն է ստեղ գաղտնիքը, պարզվում է կարի հանգիստ գնայի ասի Ժիջան։ Հա, կարամ սրանից սարքեմ, ասի, հա, բավոց։ Ոնց է արել։ Երեխեք ջան, մեր թուփերը ուր են եւ միջուկները։ Մեր միջուկների մեջ գնում է, այն ինչ որ գնում է տնական տոլմայի մեջ։ Ես պատրաստում եմ ընկույզը, ուրեմն լցրեցի եւ խտացրած կաթը։ Հիմա պիտի խնդրեմ կրակը վառեք, հա, որտեղ շատ լուրջ գործիք է վախենալու։ Իսկ հələ չփակած թուփ ունենք, չէ՞, թարմ թուփերից ունենք։ Տվեք, թարմ թուփ տվեք։ Դե անում ենք սոխարած, ոնց որ տանն եք անում սոխարած, անում եք բրինձ, որ բրինձը որ նախընտրում եք, չաղ բրինձ, երկար բրինձ, հնդկական բրինձ, չինական բրինձ, ով ինչ սիրում է։ Ժիր, բայց մենք սոխարածով չենք անում։ Մենք սոխան միջապես աղացել ենք մսի հետ։ Այն իմաստով սոխարածը տեղ շահում է, որ այդտեղ կարակ կա։ Դիսերտի մեջ էլ գիտես, որ ինքը կարակը կրեմը շատ է, ինքը ավելի համով է։ Ոնց որ որոշել ենք իրանից մաքսիմում համ ստանանք։ Երևի այդ է եղել դրտիճ ուժը ինձ համար էլի սկզբից։ Ուղղակի մսի միտքը գիտեի, որ այտենց է։ Հələ պատկերացեք, այս շերտը դառնալու է տոլմայի մի մաս, այսինքն չէ, ձեռով բացում ես, որովհետև ինքը որ ծեծում ես, սկսում է մի քանի տեղերից պլոկվել, իսկ սենց որ անում ես, ես չգիտեի որ սենց բանա կարելի անել։ ինչ, ծեծել է, էլի, ճնշման տակ, իհարկե ձեռքերս մաքուր են, բայց ռեստորանային պայմաններում մեր խոհանոցում աշխատում են ձեռնոցներով, ես ոչ մեկը չի ուտելու, բացի ինձնից ու քեզնից, վերջացավ, ինչ ուզում ենք անում ենք, ես ջղայնացել եմ եկել եմ, հիմա իմ լավերն են, լավ դիտորդներն են, այն նկատողություն անողներին չեմ բերել հետս։ Ինչ էին ասում որ։ Բազերիդ մի կպի, ստեղ մի կպի, ես մի արա, այն մի արա, Էդի այն դեպքում որ ես ստուդիայում եմ աշխատում ու դա այդ ինչ որ սարքում եմ։ Իմ մազնա ես էլ պոտեմ։ Հա։ Տեսեք ինքը դարձավ այսքան ավելի մեծ շերտ, բացում ենք, հա, սա էլ պատրաստի են միջուկն է, որը բացատրեցի, դուք սոխարածը անում եք, հետո մնացած համեմունքները, որոնք հիմա կասեմ, իմ համեմունքները, որ ես օգտագործում եմ, ակցենտը ցիտրոնի վրա է դրված։ Աղացած միշտ չկա, պաստոր։ Չկա։
Այ։ Չկա Բայց աղացած։ ուտում ես ոնց որ տոլմա ուտես աղացած Բայց մսով։ այսքան միս ես ուտում, այս երկու կտորը քո մի տոլմայի մեջ է, ինչքան միս պետք է աղաս, որ այդքան միս Իսկ դու ես մտածել, Սա ճիշտ մեջքի ասա։ ֆիլե է, սա թանկանոց միս է։ Աղացած միսը անում են ընդհանրապես այս Վարվեց։ Բայց սա փաթաթելու համար հերիք չի, որովհետև իրանք թարմ տերևներ են, իրանք դեռ որոշ չափով փոքր են։ Ես ընդհանրապես մինչև 3 թուփ օգտագործում եմ, խաղողի տերև օգտագործում եմ։ Այս դեպքում կարող է պատահի այս երկուսով յոլա գնանք։ Սա մակերեսին է, ոնց որ սիգարի դրսի տերևն է սա։ Փաստորեն որ դու կծում ես, առաջի համը ստանում ես մսից։ Հա։ Հետո նոր բաղադրություն, բայց չպետք է առանձնանան իրարից, էլի ինքը ոնց որ մերվում է էփելու ընթացքում, մերվում է։ Այս մեր միջուկն է, ստեղ կա, ինչ ուզեք դուք կարող կանեք։ Կիսայեփած, թե հում։ Հում։ Սոխարածը անում ենք։ Սոխարածը արվում ենք, էսի լցնում ենք մեջը, ստեղ ակցենտը էս մուգ գույները մեր ռեհանն է, բայց համի ամենաուժեղ կարևոր բաղադրիչը ստեղ ցիտրոն։ Հələ պատկերացնենք, էս սենց դրեցինք։ Չեփած բրինձն է, սոխարածն է, համեմունքներն են։ Ժիր մի երկու անգամ հարցրեցի, բայց չեմ հիշում պատասխանեցիր թե չէ։ Ինչը Դու դա։ ես չէ հնարել։ Էս հա, Ահա։ ինչքան գոնդոլ լինի, այնքան համով է, իմ համար։ Հո։ Բրինձով համբուրգեր է, կամ ստեյք է, փաթաթված թուփի մեջ։ Սրանք վերջում շարում ենք, ոնց որ դուք եք շարում, կարող եք մեջը սերկեֆիլ դնել, կարող եք խնձոր դնել, հետո վրան դնում ես ափսեն, որպեսզի ինքը լավ փաթաթված ու սիրուն մնա, ու էդ էլ մեր տոլման է։ Գաղտնիքը այդքանն է, մսի մեջ է գաղտնիքը, ազատության մեջ է, որ ինչ բրինձ ընտրես, ակցենտը համեմունքն է, կծու, ժողովուրդ, այն կարմիր բիբարը, ջարդած կարմիր բիբարը որ կա է, դրանից այսքանը որ լցնում եք ճաշի մեջ ինքը դառնում է բուրումնավետ, համով, որ կծում ես ուզում ես մի հատ էլ կծես, մի հատ էլ կծես։ Էս։ Հա, ջարդած չի լինի։ Հա, բայց դա է ինձ համար ես օրինակ կծու չեմ սիրում, բայց ես իչքան կերել եմ այդ ուժեղ կծվությունը չեմ զգացել։ Այնքան ճիշտ հաճելի։ Հա չէ, դե ինքը չպետք է լինի, որ ինքը հարցակվի քո վրա, Ու էլի։ ընդհանրապես քո բոլոր սալքանները ճիշտ է, ճաշակով են։ Որտեղից է ճաշակը։ Մարդ է, Որտեղից է ճաշակը, որտեղից դու տես ծնվել ես։ Այն ժամանակ, երբ որ Beatles-ը դեռ հայտնի չէր, ու դու ունեիր իր դիսկը ու լսում էիր, այն ժամանակ պլաստինկա էր։ Ու պատմել են ինձ դու ոնց էիր հագնվում։ Այն ժամանակ բոլորն էին այդպես։ Այն ժամանակվա կարճ յուբկան, այսօրվա անբարոյականի յուբկան է։ Այն ժամանակ բոլորն էին կարճ յուբկա։ Ու դա նորմալ էր։ Հա, այնքան Ոնց կարճ որ, չէին հա, տևից։ ընդունված է։ Ինչ եղավ։ Լավ ինչ եղավ այս մարդկանց հետ։ Հիմա կարճ մի քիչ էս ծնկներից վերև տեսնում են ինչ որ անհասկանալի հայացք առաջանում, ինչ փոխվեց։ Սիրուց վախեցա։ Իրանք իրանցից վախեցան։ Ես մի քիչ թուղթ դες դերից Հա, վերցրած։ վերցնեմ։ Ուրեմն այստեղ կոտրած պոպոկներ, խտացրած կաթը, մի փոքր մի երկու թեյ գտալ օսլա արեցի։ Հիմա տեսեք ինչ եմ անում։ Հələ մի րոպե, հələ։ Կամ համը տեսնեմ մի կա։ Հա, տեսեք հիմա ոնց է ամեն ինչ փոխվում, տեղում։ Բանի։ Բանի։ Մի քիչ էլ դուշիստի պետք։ Շատ քիչ։ Հա։ Տեսեք տեղում ոնց է ստեղծվում, ստեղծագործվում նոր ինչ-որ մի Այ բան։ ես այդպես սովորությունը ունեմ, Հա։ չեմ կարողանում։ Ես էլ եմ տենց երկրորդ անգամ ես նույն բանը չեմ կարողանում նույն ձև պատրաստել ու մենք ինչ-որ մի ձև նման ենք իրար ժիր։ Բայց դրա համար եմ ծնողներիդ այդքան սիրել, որ Ինքան եմ արդյունքում կոմասի մեկ այս պատմել։ այցելներ։ Էլի աղել լցնում ենք, տի։ Հա, դու բիբարով տարբերակը չփորձեցիր։ Տեղենգա։ Բայց լավ եղավ։ Հա, բա հետո իմանաս ինչ եմ անում։ Ուրեմն նայեք, տոլմայի թուփի մեջ պոպոկը, խտացրած կաթը, հատատում եմ հա, մեջը բիբար, սև բիբար ու վանիլ ավելացրեցի։ Սև չի։ Դուշիստի։ Դուշիստի պերիցի լավ է նա, որ իր մեջ կա համ դարչին, համ սև բիբար, համ անգամ իր համերի մեջ ինքը այնքան բաղադրություն ունի, ոնց որ մի 4-5 հատ համեմունք լցրեցին։ Դրա համար է կոչվում է հոտավետ բիբար, դուշիստի։ Այս անգամ ավելի լավ կփաթաթեմ։ Իմուց իրուն չեն ստացվում։
Շատ լավ է, ինչ ա եղել։ Երրորդ տերևն էլ եմ դնում, ոնց որ սկզբից ասեցի, բայց մոտավորապես էսա մեր չափը, սա այլանդակությունն է, Ես մեկ եմ ուտելու։ Հա։ Էսա, սրանք էս երկուսն էլ մեր չափը, որ մենք ուզում ենք ունենանք։ Սրա հետ գնում է մածուն, նույն ձևով ոնց որ դուք եք ուտում սխտորով, կարակ սխտորը կարամել անեք, այսինքն մի քիչ կրակի վրա իրան քաղցրացնեք, նոր գցեք սխտորի բանի մածունի մեջ, որ ինքը չունենա այն բուրմունքը, որից հետո համբուրվելու ցանկությունն է քչանում, թե չէ, ոնց ուզում եք կերեք։ Ես տեղ սիրոպ եմ արել, բայց քիչ է սիրոպը, չէ՞, պետք է մեջը լավ ուզում եմ մեջը սկի էլի։ Ջուրը շատացնեմ, թե շաքար։ Չէ, մի քիչ ջուրը շատացրա։ Դե կթողենք երա բոբլթա մի քիչ գնա, որ դառնա սիրոպը։ Ես գիտես ինչ էի մտածում։ Մտածում եմ այս թուփը, որ շոկոլադով ծածկված է։ Ինքը հենց իր տեսքով տեն շոկոլադիկներ էլ են սեղանի վրա դնելու։ Տենց բարակ շերտ շոկոլադի ես քեզ կարամ ասեմ, որ դու իրան փաթաթես, ինչ ուզենաս անես։ Ոնց։ Բայց չի չորանա շոկոլադը տենց վրա։ Մենակ ես պատենտ արած է այդ իմ ռեցեպտը։ Այդ աստիճանի ես իրան այսպես պահում եմ։ Ճիշտ ասած գաղտնի մտածում էի կարողա տենց բան անես այսօր իմ ցույց տաս, բայց Չէ, պատենտ արած է այդ ես քեզ առանձին։ Всё։ Երբ ես քեզ քաղցր մի հատ շատ արագ պատրաստող դեկոր կսովորացնեմ։ Դες ինչ գործիք եմ բերել, որ չվառվեմ։ Այս ռան որ գցեցի, ինձ լավ բուրեց։ Հա, ու ես քեզ հիմա ցույց տամ շատ արագ պատրաստող սիրուն դեկոր։ Աղբան ջան, դու էլ նայելի, սա ինչ է արվում ստեղ։ Եգիպտացորենի գլյուկոզա է։ Ոչ մի բան արած չի։ Կարելի է ներկել, որովհետև մենք ձևավորում ենք, չէ՞, որպես տալու։ Ուրեմն, սենց ուղակի քթալով վերցնում ենք, ինչ որ թեթև կարելի է ձև տալ, մեկը ինքը ձևափոխվելու է։ Հակո հոսի կողքերի կտարածվի, հա։ Ենթադրենք, սովորական սենց կլոր, ճիր ունեք։ Լոլիկի չի։ Լոլիկի ճիր։ Ահա, վերցնենք մի հատ այս սա սիրունը։ Փխենք, հետո կտեսնենք։ Դու դիր, ես վրայից մի հատ էլ շերտ տանեմ։ Այս մեկն էլ սենց ուղակի կետիկ դնենք, ինքը իրան կտարածվի։ Էս էնա, որ զանգում եք, հետո խոսում եք, էս է թեչերից, ինքնա քեզ զանգում, ասում արտնացի, քնացես։ Խփել եմ, արի, լավ ուզում ես անջատեմ, էլ ինչ անեմ ես ինքնա։ Հա, տենց թեչեր եմ կան ժողովուրդ ջան։ Էս սալորները հենց սենց վրան դնեմ, որ փխրվի փակեմ, կափարիչը։ Հետո շուռ կտանք, հա, որ այն կողմն էլ կարամելիզացվի, պատկերացնեք, չէ՞, հիմա թուփը կարամելիզացնում ենք։ Ու ես հիմա կպատրաստեմ վրայի սոուսը։ Դնենք։ Դες ինչն ա դուր գալի քո պրոգրամի, որ դիմացինը մարդ է, իր հումորով, իր խոսքերով, իր վառելով։ Հա բան ես անում, վառում ես, մոռանում ես, զանգա գալիս, տոլում ես, փաթաթում մոռանում ես, ընդ բան ես դրե։ Էդ է շոուի հաջողությունները, իմ կարծիքով, ես դրա համար եմ շատ սիրում իրան։ Ես անբնական ոչինչ չեմ սիրում, ես վատանում եմ անբնական մարդկանցից, անբնական պահվածքից, սիրունա, չէ։ Բա ես ինչ ասեմ, ջիր, որ ես ամեն ինչը դու ստեղծել ես ու եկել ես քո հաճախորդի ձվածեղն ես ուզում համովածնես։ Բա, այդ հաճախորդը ես եմ, ուրիշ տեղ էլ ես եմ գնում ուտելու։ Ես ուզում եմ ինձ էլ տենց ուշադիր լինել։ Էս էլ սոուսն է, մածուն, մեղր, դարչին։ Շատ լավ է։ Շատ լավ է։ Մի քիչ սենց եղան, սիրուն չմնացին, էլի, որտեվ պետք է կափարիչը չփակի, շատ։ Հա, լավ։ Այո։ Կսպասենք կսառի, նոր է սոուսը արդեն վրան, հա։ Եթե սառենք լուծնում, մի քիչ էլ մեղր ավելացնենք, հա։ Դիք ջան, այսքան ավելացնում։ Հա, ես ավել եք անեի։ Հա։ Այդքան պակաս չէ։ Չէ։ Ես դեռ սկիզբն է, հիմա սատի սառի, մենք կգնանք ընդմիջման, կգանք Այ ուշքս գնում է, իմ ապուշությունների վրա։ Իմն է։ Բայց գիտես մածունը կարելի է քամել, չնայած այս ջրիկությունը շատ սիրուն ծածկում է։ Հա, որ քամես չի հոսա։ Ուրեմն պոպոկ խտացրած կաթ, տուշի ստիպերից մենք արեցինք ու վանիլի ես ավելացրեցի, մի քիչ կրախմալ արեցի, որպեսզի լավ պինդ լինի։ Պնդանա, հա։ Հիմա սալորը կարա ուրիշ բան էլ լինի։ Կարա սև սալորա ճիր լինի։
մենք Ես փորձում ենք։ առաջի անգամ եմ ուտում, երբ որ առաջի անգամ մի բան ես ուտում, ասում են պետքա ցանկություն պահես, չէ՞։ Հա, սա կյանքում առաջի անգամ ենք մենք ուտում, Հա։ sense բան չկա։ Կարող է պետք չլինի էլ, բայց ես պետք է փորձենք։ Եթե ժիրիկը ասում է։ Ոստական ոնց որ տոլմա փախլավան։ Ստացվեց։ Ստոլ մամային իմ կողմից նվեր։ Գիտես այդ թուփը ոնց որ իր մեջ աղայնություն ունի մի քիչ։ Այդ աղայնությունը իրան լրիվ հետաքրքիր է սարքում։ Գիտես ինչ էլ կարա լինի վրան լեմոն։ Լիմոն։ Դու ուզում ես, չէ՞։ Դու մի բան ուզում ես, բայց շատ համով է։ Ես արժանանում եմ պաչիկ անելու։ Եթե ինձ Ժիրայր Ավանյանն է, կոմպլիմենտ անում, գուրմանը, աշխարհի ամենագուրմանը, ամենահամով ուտելիք սիրող մարդը, ստեղծող, ուրեմն ես դեմք եմ։ Չլսեց։ Ես դեմք եմ, չէ՞։ Իսկ ես տեսել ես ոնց է փուչիկներ լինում են, նայ։ Այ ճիշտ էր, չէ՞, սենց թաթախելը, սա մի քիչ չորացա։ Իսկ տոլման մենք առանձին հիմա կնստենք, կուտենք, կվայելենք ու կգնանք Երևան։ Իսկ կթողենք Դիլիջանում։ Իսկ ես կմնամ։ Սիրունա։ Այ սենց կարելի է դիսերտի վրա կամ արդեն դուք նայեք, զարդարելու համար։ Սեք։ Ես կողմից էլ է սիրում, չէ։ Սա 4 սառը տեղում մի շաբաթ կմնա, տաք տեղում կհալվի։ Եվ ափսոս, բայց պիտի հրաժեշտ տամ ձեզ։ Դե ինչ, դե ձեզ լավ օր, համեցեք, վայելեք այս գեղեցկությունը, այս մաքուր օդը, հանգիստը, գները նորմալ են, սարսափելի չեն։ Հանգիստ կարող եք այցելել Դիլիջան քաղաք, իմ տուն, ռեստորան, հյուրանոցային համալիր։ Շնորհակալություն ձեզ, որ օգնեցիք, հոյակապ փողարարներ, ջերմ, ժպտերես, հասնող, օգնող, մերսի շատ։ Ինչ նոր հանդիպում, պակա։